Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում հյուրն կարելի ենք գրող հրապարակախոս Դիավիտիսյանին։ Շնորհակալություն մեր հավերժ վերջելու համար։ Ուրախ եմ ցայս տեսնել։ Երկում տեղի ունեցան ընտրություններ, ինչ տպավորություններ ունեցաք, արդյոք արդար էր այդ ամեն ինչը, արդյոք կապիտուլյացիայի ընթարկած ղեկավարը կարող էր շարունակել։ Դե եթե անմիջապես կապիտուլյացիայից հետո ամբողջ կառավարությունը պաշտոնանք չեղավ, ինքը ամոթից չհրաժարվեց իր վարած քաղաքականության արդյունքներից, մնացածը տրամաբանական է, որտեղ այսպես ասած դեմոկրատական ընտրությունները մատնոցախաղ է, հիմա մենք սաղաց պետի դժգոհենք, որ մատնոցը ծուրեր, սեղանը ճիշտ չէր կանգնած, մատնոցախաղ է, խաբեբայություն է, որ երկիրը վերցնես, որ ընտրությունները եղան, հետո բոլորը գոհ էին, այդպես չի կարող լինել։ Քվեարկելով ոչ ընտանիքի հայր են ընտրում, ոչ մայր են ընտրում, ոչ զավակ են ընտրում, քվեարկությունը սուտ բան է, քվեարկությունը այն ժամանակաճիշտ, երբ որ կա բռնապետ, ասում է, քվեարկեք, բախները փորձեք, այստեղ մի հատ տեսնեմ, մեկը դեմ է, սովետական անիկդոտ կա, որ բաներ, ասում է, վաղվանից 12 ժամ եք աշխատելու, վաղվանից տուն չեք գնալու, մնալու եք վաղվանից ձեզ, և ամեն անգամ հարցնում է, ով ադեմ, բոլոր կողմ են, հետո մի ասում է, մի շաբաթի ձեզ կախելու ենք, մեկ էլ մի ձեր բարձրացնում է, սա զարմանում է, ասում է, ինչ է, ասում է, պարանը մեր հետ բերեք, թե դուք ունեք, սա բռնապետի ժամանակ քվեարկելը ճիշտ է, մնացած ժամանակ սուտ է, խաբեբայություն է, մատնոցախաղ է, միշտ կարելի է մատնոցի տակը բան դնել կամ հանել։ Սովետը, երբ որ նոր էր քանդվել, ինչքան աֆերիստ կար աշխարհում, եկել էր սովետում կոնտրոլ էր տալիս, այն ժամանակ առաջի անգամ տեսանք մատնոցախաղը, Ռուսաստանում ես կապալ ունեի, գնացել էի իմ հիմնարկով, տեսնում բան են անում, մարդիկ են հավաքվում, հետո ուշադրություն դարձրեցի, ուրեմն երբ որ նոր է գալիս դնում սեղանը, իր թիմակիցները մի մասը կանգնում է, հսկում է, որ ոստիկանները չգան, մյուս մասը գալիս է, ձևացնում է, որ ինքը խաղում է, կրում է, ձենը գցում է, գլուխը ուրախանում է, այդ շրջապատի էլի բաները, աֆերիստները ձայնակցում են, հետո կրվում է, հետո նորից ավելի մեծ գումար է շահում, այս ամբողջ աղմուկի վրա հարիֆները գալիս են, գալիս են, մասնակցում են, իրանց փողերը թողնում, գնում են քորու փոշման, ընտրությունը սա է, անպայման։ Այսինքն միամիտ ժողովուրդը խապնվեց, թե… Այո, միամիտ ժողովուրդը խապնվեց։ Իսկ ճիշտ եք համարում իմ ժողովրդին ժեխեր են անվանում։ Ես ընդհանրապես կարծում եմ, որ… Ջանիկս, ընդհանրապես հայհոյելը հային վայել չի, երբևից է հայհոյանքով չի խոսել հայը, երբևից է, ինչքան էլ ճշմարտությունը արտահայտող լիներ գրականությունը մեր, ասենք դե Ռաֆին, որը ամենահայատյացն էր, չէ, այդեղ հայհոյանք չկա, գրականությունը միշտ արտացոլում է իրական պատկերը, եթե մարդիկ սկսել են հայհոյել, նշանակում է իրենց մակարդակը կահավիժել է, մեծ անկում է ապրել, իրանք այլևս բառապաշար չունեն, և երկրորդը իրանք բարու դաշտից եկել են չարի դաշտ, չարի դաշտում ամեն ինչ թույլ է տրվում, ամեն ինչ, դու արդեն սատանայի ծառան ես, հայհոյի, սպանի, վանկարկի դուրսը, գողություն արա, նարկոտիկ օգտագործի, հետո էլ գնա բանից կամուրջից քեզ գցի, սա է, և ոչ ոք չի հետաքրքրվում, հա, ինքնասպանությունների քանակի աճով, ծնվողականության քանակի բանով, քչանալով, այն ինչը անհրաժեշտ է պետության, եթե պետություն ունես, պետք է հետաքրքրվես,
Ինչքան բալիկ ծնվեց, ինչու է այդքան քիչ, ինչու է դրսի բժիշկները որ եկել են, մայրը երկրորդ անգամ երեխա է ունենում, մեկ էլ ասում են, վայ քո արգանդը հիվանդ էր, հեռացրեցինք. Էս չէ որ հակազգային դրսի աշխատանք է տարվում, որը կոչված է, միտված է հայերին քչացնել, զորությունից կտրել, և ամենամեծ զորությունը մեր մշակույթն է, մեր գիտելիքն է, հայը գիրք չի կարդում, այս է թերթում, երեխեքը շաշ, ինքը ավելի շաշ, այս է ջանիքս։ Ինքնակրթությամբ զբաղվելու համար պետք է, որ հասարակությունը լծվի այդ գործով, իսկ մեր մոտ հակառակը։ Հեռուստաալիքը ինչի համար է։ Իսկ կա հեռուստաալիքում այդպիսի հաղորդում։ Ոչ, չկա, չկա, բայց լիքը հեռուստաալիք է, չէ՞։ Ամեն մայմուն երգում է, ամեն մայմուն գնում է կռիվա տալիս բան այդ կիսաբաց լուսամուտում, ինչ ասես կատարվում է, չէ՞։ Կրթության համար ալիք չկա։ Եվ ընդհանրապես դրական ինֆորմացիա տվող ալիք չկա։ Սա նոր բան չեմ ասում, օրինակ, ասենք թե 12 լուր կա, հա, լրատվության մեջ, օրը մի քանի անգամ լրատվական հաղորդում կա, գաղութարարների մոտ 8-ը լավ նորություն է, 2-ը վատ, մեզ մոտ հակառակն է, 8-ը վատ, 2-ը լավ, ինչի համար, որ մենք հիասթափվենք մեր երկրից, մեր ազգից, ասենք տունը ծախում եմ, գնամ, հազար ներեխություն Ղարաբաղցի տենց անիկդոտ ունի, մի գնում է վարդիկը լվանում է գետի մեջ, մեկ էլ գետը տանում է վարդիկը, այս փորձում է բռնի չի ստացում, ասում է քինում ես քինը, մեջը տենքան է, հիմա սա է, եթե դու հիասթափվել ես քո ազգից, դե գնա, փոխանակ դու մի բան անես, մի փուշ անես, մի բան ավելացնես, չէ, թողնում եմ գնամ, տունս դրել եմ վաճառք, գիտե գնա, չի կարելի, չի կարելի, այն օրը մեկի հետ խոսում է, ինքը հեռուստա ալիքի ղեկավարը, ասում է ես Քոչարյանի չափով ունենայի, ես կգրեի այս բանը, ընտրությունները, չէ, Քոչարյանի չափ չէ, ասեց ընդամենը 2 թե 3 միլիոն ունենայի, ես կգրեի, ասեմ հոգուդ մատավ, ես քո ալիքը ունենայի, կես տարի հետո դու ազգդ նորոգված կտեսնեիր, խելացի, դրամաբանող և ազգին նվիրված, այսինքն ամեն մեկը ասում է, այն չկարողացավ, ես իրատեղը լավ կանեի, բայց իրանը չի անում։ Այդ տեսեք, ասում է ամեն մեկը, 26 կուսակցություն, ճիշտ եք համարում մասնակցի այս ընտրություններին։ Ես կարծում եմ, որ կուսակցությունը սուտ բան է, սուտ բան է, կուսակցությունը որն է, ի՞նչ բան է, գնացել են, շարվել են, այն երկուսը լավ չի ասելը, հա, բանը, ոչ ստանդարտ սեռական ուղղվածության, ուրախ, ուրախ պլակատի վրա, կակրաս բանը, անգլերեն ուրախը գեյնը, այն մեկը իրա հանգուցյալը աներոջ տունը Սորոսին վարձով է տալիս, ամեն ամիս Սորոսից փող է ստանում, ընկլա գոստուկը կապելու, ասում է ինձ ընտրեք, ես Անդրեասն եմ, և այլը, չէ որ սա ուղակի բանը խամաճիկների թատրոնը, ում են խապում, իսկ ազգը դարելա համար բաս, չէ բանը, մի քանի տարի առաջ նոքի գժանոցը վաճառեցին վիվարոյին, հիմա այս վիվարոն սաղին ցարքեց գիրշ, նստած էդ գժանոցի շենքում, սաղ գիրշ են, ասում են, հլա միացրենք փորձեմ, դու ով ես որ փորձես, դու ինչ ես հասկանում, կամ ասեք ազգովի չենք գնում ընտրությունների, որտև իսկ զբանի գիտենք, որ սա խապեյությունը, որպեսի ամրապնդվի կապիտուլանտների դիրքը, կամ ընտրելուց ընտրեք են մարդ, որ փորձել եք,
ինքը ինչ որ դրականի հասել, հասցրել է դες։ Քոչարյանին եւ Սերժին շատերն են ատում, այո։ Բայց ես հասկանում եմ ինչու են ատում։ Ես օրինակ ոչ մեկից ոչ մի բան երբեք չեմ խնդրել։ Սովորաբար ատում են այն մարդիկ, որոնք ունեն պատրանք, գնում են խնդրում են, ինքը մերժում է։ Այդ պահից ատում են։ Այսինքն բան ուզած եւ մերժում ստացած մարդիկ իրանց ատում են։ Հիմա դա հազարը մի բան մոգոն են, ինչի են ատում, բայց իրականում բան են ուզել։ Մի երբ էր 14 թվականին, ես երբ որ չէ, ավելի շուտ նույնիսկ 12 թվականին, ես վեպս երբ որ գրել էի դետեկտիվը, մեր ոստիկանների մասին է։ Про любовь ментов и врагов. Բաներ, ես նախանձ մարդ չեմ, բայց նախանձում էի անգլիացուն, որ ունի Շերլոք Հոլմս, բանը բելգիացուն, որ Պուարո ունի, եւ այլն, եւ այլն, մինչդեռ մեր հետախույսները շատ լավն են, խուզարկուները, շատ։ Մեկը Գուրգեն Եղիազարյանն էր, աչքաբաց, գլուխը որ աշխատում է, միանգամից գտնում է։ Ես ասի գրեմ մեր բանի, Սիշիկի ներբողը, էլի։ Գրեցի, հետո քանի որ Վլադիմիր Գասպարյանի հետ մենք աշխատանքային կապ ունեցել ենք, ինքը պատվիրատու էր ռազմական ոստիկանությունում, իսկ իմ հիմնարկը իրանց այդ բաները, թեֆ կապները, այդ անունը ի՞նչ է, բլախաները, ամեն ինչ մենք եւ մշակեցինք եւ սարքեցինք, նորմալ աշխատանքային հարաբերություններ ունենք։ Ասի մի հատ դիմեմ իրան, կարող է իրանք տեր կանգնեն, գիրքը հրատարակեն։ Ես դիմեցի, նշանակված օրը գնացի, դեպ իրա բաժնի վարիչներ են, ինձ ընդունեց շատ, գիրք շատ լավ խոսեցինք, ձեռագիրը թողեցի ու վերջ, ոչ մի ձայն, ոչ մի բան։ Դե հիմա ես հասկանում եմ, մարդիկ չեն սիրում կարդալ, ռուսերենը կարող է իրանց համար դժվար լեզու է, չնայած Վովան Ռուսաստանում ավարտել բուհը։ Համենայն դեպս ես Վովային չսկսեցի ատել, ես հասկացա, որ հավես չունի մարդը, այդ ուրիշ է, բայց կարող է ասել, օ՜, Վովա Գասպարյան, չէ։ Դե արդեն խոսում եմ մարդու տեսակից։ Դե գիտես ինչ բան է, ինչքան քիչ մաղց լինի մեր մեջ, այդքան մենք ավելի երջանիկ կլինենք և յուրաքանչյուրս, և ազգը, և արդյունքում նաև պետությունը, որտև պետություն ունենում է հզոր ազգ, հոգեպես հզոր։ Լավ կլինի։ Հավատում եք, որ կա ապագա, ինչպես ասում է Պաշինյանը։ Պաշինյանի ասելով չի, ջանիկս։ Չէ, այսքանից հետո ոնց կարելի հավատալ լավ ապագան, երբ որ երկիր հանձնեցինք, հանձնում ենք։ Հայաստանի պատմության ծալքերը, որ նայում ես, հազար անգամ ավելի վատ վիճակներ եղել են։ Վիճակին վատ։ Իհարկե, բայց 500 տարի ու պետականություն չենք ունեցել, չենք ունեցել։ Մովսես Տաթևացին երբ որ եկավ Երևան, Տաթևի վանքից, այդ դրամարան Տաթևացի, իրանք 3 մենավոր սարքեցին Փուճուրիկ անապատ, հետագայում դրատեղում սարքվեց Զորավոր Աստվածածին եկեղեցին, Թումանյանի և Մոսկովյանի Խաչմերունքի բակում, հավատացյալ չկար, քաղաքապետը պարսիկ էր, անտեր քաղաք էր, անտեր երկիր էր, էչ միածինը դուր պատողակ չուներ, չէր աշխատում։ Այս մարդը նստեց, աղոթեց, մարդիկ մոտեցան, իրաց խորհուրդներ տվեց, հետ նրա աղոթեց, խաբարը հասավ քաղաքապետին, ասեց մետ բերեք ես մարդում, գնաց մոտը, զրուցեցին, ասեց, ես ինչ իմաստուն մարդ ես, ինչքան լավն ես, կլինի ամեն շաբաթ հանդիպենք, ասեց կլինի, իրանց Նովարուս բայրամին մոմեր թափեց, տարավ նվեր Մովսեսը, ինձ ժամանակ աշխարհում դեռ սպիտակ մոմ ոչ ոք թափել չգիտեր։
Ին ասեց, մաշալլահ, ես ինչ ա, կարող եմ շահին ուղարկել, ասեց, շահի համար առանձին կսարքեմ։ Սարքեց, ուղարկեց, ինքնադիր չկա, գնացք չկա, հեռախոս չկա, դու պատկերացու ես ինչ կա դա տևում։ Մոմերը հասան շահամբասին, ասեց, մաշալլահ, ես ով ա ես իմաստունը, կարող ա բանա ուզում, ասեց, հա բանա ուզում, դե թող գա։ Շահաբասը, էդ են Շահաբասն ա, որը մայրաքաղաք չուներ, ինքը էյությամբ քոչվոր էր, ինքը գնում էր իր բանը, բացում էր վրանը, այդտեղ դառնում էր մայրաքաղաք որոշակի ժամանակ, հետո հավեսը կորցնում էր, գնում էր այդտեղ էր մայրաքաղաք դարձնում, ուրեմն, Մովսեսը գնաց մի տեղ, մյուս տեղ, հետո վերջը գտավ, ներկայացավ, Շահը ասեց, ինչ ես ուզում, ասեց, թույլ տուր, ո, մեծ Շահ, որ մենք վերաբաց ենք էչ միացինը, որտև մեր ազգը շատ տխրել ա, դա չի կարելի անել, թույլ տվեց, են Շահաբասը, որը իրա տխուվիզը նոր էր կտրե Վաշխարուների հետ խաղերի մեջ էր, մտը վիզը կտրել էր, իրա միակ տղու։ Եվ որ Մովսեսը ետ եկավ և հավակեց հավատացյալ մարդկանց, իչ միացնի մեջ, բանի վեհարանի մեջ, ավազը դարձել էր կար, և պետք է կլունգով կոտրեին և կսասանվեր շենքը։ Ուրեմն իրանք վերևի գետից աղբյուր բերեցին, տաճարի միջով, այդ աղբյուրը կամաց-կամաց կանդեց այդ բլուրը տարավ, տղամարդիկ սկսեցին դուր պատուհանցարքել, կանակ սկսեցին ասեղնագործություն անել, վարագույրը, սեղանի սպրոցը և այլն և այլն, և որ վերաբացվեց, 1200 հոգի եկավ, մինչև էդ թմում էր, որ չկան, և այդպես երկար տարիներից հետո Էջմիածինը շունչ քաշեց, Էջմիածնի այդ բաները գիտերը մի կիչ սխալ են ասում էլ, եվ որ ասում են, որ բանը վրիզի վրա Շահաբասի դիմանը կարնա, արել են, որպեսի չքանդեն Էջմիածինը, ոչ, արել են, եվ որ վերաբացվել ա, որպես երախտիկ, որ թույլա տվել բաց են, թե չէ այդ վրիզի վրա այդ դիմանկարը ով պտի ճանաչրի, եթե գային կանդելու էդ մը վոտո չի։ Այսինքն մի սուրպ մարդ, որը ահան շահախնդիր էր, որի շահը ազգի շահն էր, կարողացավ տես ինչ մեծ գործ անել, շատ մեծ գործ, և որ արդեն թվում էր, որ վերջ, ոչ միայն պետականություն չկա, մեր քրիստոնյա եկեղեցին էլ չկա, հավատքը ճիշտ բան ա, հույսը ճիշտ բան ա, եթե դու հուսալով գործ ես անում, որ այդ մոտենա այդ ապաղան։ Ախ չենք տեսնում ենք այս ընդիմադիր էին, արդյունքում անցավ Նիկոլ Փաշինյանի ենստայինը։ Չէ, իրանք Նիկոլի դեմ դուշ չեին եկի, ես երբեք չեմ հավատա, որ ես Անդրեասը Նիկոլի դեմ էր դուս ենք էին։ Բայց իրենց նախնդրական գովազները այդ։ Այդ իրանք ինչի համար են դուրս եկել, եկել են, որ մասնատեն են ընտրածանգվածը, որը կարող ա շահել, ասենք թե քոչարանը։ Հակար 2000 դաշինք, որ կարող են միավորվել և դուրս կարլ է, ինչի չի միավորվեցին, ինչի չի միավորվեցին, ինչ բացի
ինքնավստահությունից կար դավաճանություն, վստահ եմ։ Կուսակցություններից մեկի հիմնադիրներից մեկը Արա Հաբրամյանը հայտարարեց, որ ինտոնե Հայաստանն է կուսակցությունը։ Հայտարարեց, որ հայ ժողովրդի չնամին Ադրբեջանը չի, ոչ էլ Թուրքիան ասուլիսի ժամանակ։ Բա ո՞վ է, գոնե ասեր, իմանանք ո՞վ է։ Ո՞վ է։ Չինաստանն է, Ուզբեկստանն է, Ալյասկան է, թող ասի, իմանանք։ Այն որ սենց նստում է, հա, նկարների վրա։ Պարսի ու ինքը ինչ է կարուզում։ Այսքանից հետո, երբ որ 5000 կյանք խլվեց, մեր տղաները գերության մեջ են, չենք կարողանում, ո՞նց կարելի այդպիսի նախադասություն ասել, ներկայացնում ես կուսակցություն։ Բասի, Արա Աբրահամյանը իրավունք ուներ այդտեղ ընտրվելու։ Չէ, բացել էր կուսակցություն եւ ուներ իր պատգամավորների թեկնածուները ինքը։ Հա դա թեր արի, ինքը ով է։ Ինքը ով է բաբշե։ Ուզում էր հայերին ինչ-որ հայեցի, ինչ-որ միավորեր։ Ինքը հայեցի բաներ ուզում աներ։ 10 միլիոն Արա Աբրահամյանը։ Իրատանը ինչերեն են խոսում։ Հայեցի։ Եսասիրությունը, ամեն ինչը ես թակավոր եմ, ես կարող եմ, դիմացինը չի կարող, բոլոր հայերս ամենքս մենք նախագահ ենք, ոչ մեկ աշխատող չի, չգիտի ինչից է գալիս։ Հոգուդ մատաղ, հային իսկապես շատ բան է տված, ամեն հայ իսկապես կարող է նախագահ լինել, եթե ինքը կրթված է, եթե սիրում է հայրենիքը եւ սիրում է ազգը։ Բայց կարող ենք ծառայել հայրենիքին, պարտադիր չի մանդատ ստանալ, կարող ենք նոր ծառայել հայրենիքին։ Չէ, մենք որ հայրիս կստամբում ենք, որ հա ամեն հայ նախագահ, դա լավ է անում, ինքը կարող է, ամեն հայ, եթե գրագետ է, հայրը եւ ազգասեր է, այո, կարող է նախագահ դառնալ։ Բայց եթե բոլորս դառնանք նախագահ չլինի։ Չէ, բայց ցավը տանեմ, քեզը ծույլա, չի ուզում գրագետ դառնալ։ Չի, աշխատասեր չի, ինքը ուզում է ոտ ինքցի ու քննադատի, տանը, բիսետկայում, չգիտեմ, այդ ֆեյսբուքում քվուրտա, էսը, չէ, էսը եք սարքել հայերին, ինչ որ սարքել ենք, էդ էլ ունենք, յուրաքանչյուրս պատասխանատու ենք, ես էլ, դու էլ, ձեր էս հրաշալի ԶԼՄ-ն էլ, նույնպես, մենք յուրաքանչյուրս պատասխանատու ենք, չի կարելի գործը քիչ անել ու բողոքել ազգից, ազգից բարձր բան չկա, ավելի բարձր բան գոյություն չունի, ցավը տանեմ, ազգ, ընտանիք, պետություն, այ այս երանգյունին է, որ մեզ պահել է, չէ, մենք էլ եկեղեցին իհարկե։ Լավ, միլիոններ ծախսվեցին իրենց կողմից, այդ գումարները որտեղից, որտեղից այդքան գումար։ Ես բաբշի չեմ ուզում ուրիշի փողը հաշվեմ, ես ուրիշի փողը չեմ ուզում հաշվեմ, որովհետև փողով չի։ Դե կարող են այդ փողը ոչ թե դնել փոշիացնել, այլ կարող են օգնել որ փանոսներին, ծերանոցներին, մի բանի գործ անեին մեր երկրի համար։ Եվ որ ընտրությունը փողովը, կանխավ կարող ես իմանալ, որ խափեբայություն է լինելու։ Փողով չի կարելի ընտրել, եթե փողով գնում են, աղջիկ են ուզում, նորմալ ընտանիք չի ստեղծվի, ճիշտ է, եթե դու ասես այս տղան հարուստ է, ես իր հետ ամուսնան, երջանիկ չես լինելու, փողը ընդհանրապես նման հարցերում ոչ մի դերակատարություն չպետք է ունենա, երբ դերակատարություն ունի, իմացի խափեբայությունը, այս բերեցին դրսից, չէ, դրսից բերեցին, ասեցին, որպեսի գրանցվեք, այսքան փող պետք է դնեք, ո՞նց է, փող ի՞նչ կապ ունի, մենք ապագա ենք ընտրում փողով, ես կիրակի օրերը, որ վարում եմ հաղորդումը, հենց վերնակիր այդ ռուսալեզու հայերի համար դրսի ծանոթացնեմ մեր ազգի պատմության, հա, ադատի հետ եւ այլն, եւ այլն, վերնակիրը դա, պաչում շյաստը, քանիսով կարելի է ձեռք բերել երջանկությունը, գինը ով գիտի, ցավը տանեմ, չկա տենց գին, հիմա տես, մեկը գնում է տղուն փողով ազատում է բանակից, մյուսը փողը դնում է տղեն, դառնա լավ սպորտսմեն, լավ գիտակ տղա, որ գնա ծառայի արդյունավետ, հիմա ով է ճիշտ, բնական է, փողը վատ բան է, փողը, մենք
Սովետի ժամանակ, երբ որ ես քո տարիքին էի սիրուն աղջիկ, մենք ասում ենք փողը ինչա, ձեռը կեղտա, լվանում ես, անցնումա, չկա, պետք է այնպիսի արժեքների մենք դիմենք, որոնք ջերի հետ չեն անցնում, դա գիտելիքն է, դա սրբություններն են, որ մենք կրում ենք. Հեշտ է հիմար լինելը, չկարդալ, այդ ռուսի ասած պաֆիգիստ դառնալ, հա ամեն ինչի վրա թքած ունենալ, բա գիրք են հրատարակում, տպում, բան են անում, թարգմանում են նույնիսկ, թքել ունենալու արվեստը, դու իջիուտն ես, մի հատ մտածելու արվեստի մասին դուք նստեք գրեք, էլի։ Ամեն ինչը, գիտես, բանա, ապացուցումա, որ մենք 30 տարի է պետականություն չունենք, քարտեզի վրա սահմանա նկարած, մենք անձնագիր ունենք, փողի վրա մեր ականավոր նկարիչները և գրողները կան, որտեղ կերպ չկա, հա, ուրիշի ֆանտիկնա, բայց մենք պետականություն չունենք, այդ ավատը, այն ազգը, որը չունի պետականություն, դժվար օրերի պետք է հանդիպի անպայման, բայց լավ կլինի, անպայման. Այն լավ կլինելու համար պետք են լավ ղեկավարներ մեզ։ Ոչ, մենք յուրաքանչյուրս պետք է կրթվենք, հերիք եղավ տա ապուշանանք, հերիք եղավ, այդ պուջուր երեխեքը, որ չենց բանանում, որոնց մայրիկները իրանց համար հեքիաթ չեն կարդում, այս բանը բացում են, միացնում են մուլտիկնայի, մուլտիկով ով կրթվե, մուլտիկով ով ասովոր է երևակայել, երազել, երբեք, դա պետք է դու լսես, կանի փոքր ես, կամ կարթաս, եվ որ մի կիչ մեծացել ես, ու դու կարթացածըդ կամ լսածս, սկսում ես երևակայել, ամեն ծրագիր, դա լինի մարդու ծրագիրը, թե պետության ծրագիրը, սկսվում է երազանքից։ Երազանքից, Գանդին, երբ որ տարավ իրա ժողովուրդը խաղաղ ճանապարով գաղութարարներից պրծնելու, ինքը երազկուտ մարդ էր, կիսատկլոր, ծնցոտիներով, ինքը ինչ էր ասում, ասում էր դուք ինքները ձեր տանը քշեք գաղութարարին, ինչ արեցին, դասգահներ սարքեցին բոլորի համար, սկսեցին կերպաս գործել, անգլիացուց, ինչքան չուլուպալ ասեք էլ էր, դրեցին քաղաքներում վառեցին, անգլիան դրա հաշվին էր, այրա տեքստիլ արդյունաբերությունը 300 միլիոն էր են ժամանակ Հնդկաստանը, 300 միլիոն անուց Հնդկաստանին բան էր անում, իրա ապրանքը ուղարկում էր, ծարգանում էր, այդ Բոստոնի հրաշկը, որ հետո ապստամբեցին բաները, կերպասագործները, եվ որ գաղութարարին ձրկեցին եկամուտից, ինչպես ձրկեցին, ոչ գնացին անգլիացի սպանեցին, ոչ բան, ամեն մեկը գործի անցավ, հնդիկ կանեք տստեցին, սկսեցին դասկավ, Գանդին ինքը օրինակ էր ծառայում, Գանդի կինը, երազելով է ամեն ինչ սկսվում, եվ որ դու պատկերացնում ես քո երկրի վաղվա օրը, ավելի լավը, ավելի բարձր, պայծառ, եվ գնում ես դեպի այդ նպատակը քո գործով, ոչ թե ուրիշին քննադատելով, դու արդյունքի կհասնես անպայման։ Ախր լավ բան չես տեսնում, որ երազես։ Ուր ես նայում, չկա ոչ մի լավ։ Ուր ես նայում, որ տեսնես, նայի քո պատմությունը, ես ինքան լավ բան եմ տեսնում, ինչի ես… Այդ լավատեսությունը ձեզ որտեղից։ Կարդացածությունից, իմ կարդացած գրքերից, ես տեսնում եմ ինչ արհավիրքներով ամ անցել մեր ազգը, մեր պետականությունը, 500,000 տկլոր ու սոված մարդիկ էին ապրում այստեղ 1920 թվականին, եվ որ Հայաստանը մտավ Սովետի մեջ,
500 000 էին, փախստական, տարբեր բարբարներով խոսացող. Երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ, մեծ հայրենականի ժամանակ, 200 կամ 300 նույնիսկ 1000 տղա կորցրեցինք. Սովետը վրկանվում էր 4,200,000 էինք. Մոտ 8 անգամ աճեց մեր քանակը. Բացի դրանից 33 թվականին օպերայի շենքի նախագիծը Grand Prix ստացավ Փարիզում. 36 թվականին Անուշ օպերայի բեմադրությունով բացվեց օպերան. 43 թվականին, երբ որ Ստալինգրադի համար կատաղի ճակատամարտեր էին գնում, Հայաստանում բացվեց գիտությունների ակադեմիան, առաջինը Սովետում, բացի կենտրոնականից. Այսինքն, երբ որ ստեղծում ես, դու կարելի է ամեն ինչ անել, կարելի է երկիր կառուցել, ոտքի դնել, հզորացնել. Մեզ մոտ բնակչության, արդեն տարիք հնարած բնակչության, 72% բարձրագույն կրթություն ուներ. Արդյունաբերության մեծ մասը ավիակոսմիկ արդյունաբերության համար էր, չնայած թեթև արդյունաբերության 80% արտահանվում էր. Ես հիշում եմ, ոնց էին գալի ուրիշ հանրապետություններից, լիտվացիները, ռուսները, ուկրաինացիները, մեր կոշիկները թռցնում էին խանութներից. Հիմա ում կոշիկն են գառնում? Չինացու։ Հիմա ում մայկատրուսիկն են գառնում? Թուրքի։ Թուրքը, որ 70-ական թվականներին Ասիայի ամենախեղճ երկրներից էր, հիմա տես ինչ ա դարը, հլա տես ինչ ա դարը, մեր ամբողջ շուկան վերցրեց իրան, մեր իմիջալոց հաստոցներն են ժամանակ իրան էին ծախում ես իդիոտները, հիմա տես ինչ դարավ, պետք է լինի ծրագիր, մեր ոչ մի ղեկավար մինչ օրս չի ասել, որ հայ ընտանիքը լավ է, որ ունենա այսքան բալիկ, մենք կոգնենք, տերենք, աջող ընտանիքին տալիս ենք բնակարան, տերենք, լավ սովորող երիտասարդությունը անվճարա սովորում, տերենք, այս դեպքում ես կհասկանամ, որ իրանք գալիս են երկիրը ոտի կանգնացնելու, ոչ թե իշխելու, եկել են կուսակցություններ մասնակցում են, ինչ եք ասում, այն ինչ գաջայներ, դուք բացի ձեր ճղճի պուջուրիկ ցանկություններից, էլ ինչ ունեք պատրանքներ, երազանքներ, չունեք, եկել եք, որ այս աթոռից ավելի բարձր մի քիչ նստեք, էտա, առանց երազանքի ազգ առաջ չի գնա, առանց լավ կրթության, և առանց ընթերցանության սիրո երազանքը չի ծնվում, պտի հեքիաթը կարդաս, որ պուջուրիկ երեխան, որ սկսի երևակայել, ես վաճագանն եմ, ես բայհարգ եմ, ես վաճագանն եմ, գնում եմ գյուղ, են սիրուն Անահիտին հավանեմ, ու հետո կգնակ, Անահիտը կասի տղաջան, պեշակ սովորիկ, թագավորի տղա լինելը շատ քիչ է։ Եվ դա է օգնում, չէ՞ թագավորին։ Եվ դա է օգնում, այո։ Եվ ամենակարևորը, որ բացի այդ բանից, որ սիրոն էր բողը, և մասնագիտական ուղղվածության, Հայաստան երկրի մասին կա երազանք և ցանկություն, և կարողացավ արաբական բանից պատանտությունից հանել վաճագանին, ինքը ձյու վրա նստած, իսկ դա պատմությունը այմ միջալոց Ղարաբաղի վաճագան երանելի թագավորի մասին, որը 5-րդ դարում սահմանադրություն էր գրել, որտեղ ոչ միայն պետական սահմաններն էին նշված, բարոյական սահմանները, ինչ կարելի անել, ինչ անշնորհքությունը, օրինակ գրել էր, որ 5-րդ ծնկից շուտ չի կարելի ամուսնանալ, դու ծորան ծորը նոր իրավունք ունի ամուսնանալու բարեկամի հետ, գրել էր, որ եթե եղբայրդ մահացել է, այրի հետ իրավունք չունես ամուսնանալ, հարամություն, այլի տիրություն արա, բայց հետը մի քնի, հազար ու մի բան
թե պետական շինություն, թե ընտանիքաշինություն, թե բարոյականություն, թե խրատ, թե ապագա, այ դա է սահմանադրությունը։ Այսօր մեր սահմանադրության մեջ, որը 3 անգամ փոխեցին իդիոտները, ազգ բառը չկա, պատմություն բառը չկա, ապագա բառը չկա, սա ինչի եք փոխում, որ կարողանանք մենք Անգլիայից ներմուծենք նախագահ, որին կընտրեն 120 կաշառակեր պատգամա, որ ընտրեցինք, դե կերեք, ինքը Մարուշնի աուտում, դուք էլ ձեր հիասթափությունը կերեք։ Դուք նաև գրքերի հեղինակ եք, այս պահին ստեղծագործում եք ինչ-որ գրում։ Ուրեմն այս իմ Պավլիկյաններից մնաց 90 հատ, ես ասրանք վաճառեմ, արդեն նյութերը հավաքել եմ, կանցնեմ երկրորդ հատուրին, առաջին հատորը ես կարծում եմ, որ ընթերցողին շատ բան տվեց, և այդ թվում այդ գիտելիքը, այդ լավատեսությունը, որովհետև ցույց ես տալիս, որ ես էր վիճակը, և այն, որ դուք կարծում եք այսպես, այսպես չէր, ձեզ ծուր հայելու մեջ են ցույց տալիս, իրական պատկերը դա էր, ես ուղղակի բանը, պատմության խորհրդավոր մասերը, որոնք մեզ հետ առնչվում են, շիտակն եմ ցույց տալիս, թե Քրիստոսը ինչ լեզվով էր խոսում, թե առաքյալները ովքեր էին, թե Վարդանանց պատերազմը, դու միասի առաջի համաշխարհային պատերազմի մի հատվածն էր, Վարդանանց պատերազմից հետո երկու շաբաթ հետո Ալբիոնում սկսվեց անգղերը, սաքսերը և յուդենները եկան հասան տեղացի մարդկանց սաքսին, սպանեցին, մի մասը փախավ Բրետեն։ Այսինքն, երբ որ տեսնում ես պատճառահետևանքային կապերը պատմության մեջ, շատ բան ես հասկանում, և այդ թվում հասկանում ես, որ Պավլիկյան շարժումը Պավլիկ անվան հետ կապ չունի, Պավլիկը Շուրիկի անուն կարող ալինի, Պուչուր Բալիկի անուն կարող ալինի, իսկ սա առաջի աշխարհի առաջին սոցիալիստական կոնցեպցիան էր, Պավլիկյանք, լավ կլինի։ Իսկ այս երկրում տեղի ունեցող իրադարձությունները տեղ գտնելու են ձեր ստեղծագործություններում։ Նու միշտ ունեն, միշտ ունեն, որովհետև անցյալ և ապագա չկա և ներկա, սա մի սպիրալը, որի մեջ ամեն ինչ տեղավորվում է և իրար ձեն ա տալիս, ժամանակը շատ պայմանական բան ա, կատեգորիա ա, ինչ որ եղել ա կլինի, ինչ չի եղել չի լինելու, Թուրքիա չի եղել չի լինելու, Հայաստան եղել ա և լինելու ա, սա հասկանում ես, Տեր Աստվածը վերևը, մենք ներքևը, ժամանակը մեզ իրարից հեռացնում, մոտեցնում է, ընդամենը, բայց կապը կա, և դա հավերժը։ Այսինքն սերը կպրկի և կրտությունը։ Սերը և կրտությունը, այո, սերը և կրտությունը, ապրես, այո։ Շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար։ Սիրով, ապրեք, դուք շատ ապրեք, ձեզ հաջողություն։ Շնորհակալություն։